Սուրեն Պապիկյանը հեռախոսազրույց է ունեցել Սերգեյ Շոյգուի հետ։ Քնարկվել են տարածաշրջանային անվտանգությանը, երկկողմ հետաքրքրություններ կայացնող, նաև պաշտպանական գործակցության առնչվող հարցեր։ Հայկական կողմի նախաձեռնությամբ հեռախոսազրույց են ունեցել Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարները։ Քննարկվել են հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը վերաբերող հարցեր։ Արարատ Միրզոյանն ընդգծել է Ադրբեջանի կողմից Բերձորի միջանցքի շուտափույթ ապաշարժակակման անհրաժեշտությունը։ Արարատ Միրզոյանը ընդունել է նաև ԵԱՀԿ Միսկի խմբի ռուսաստանցի համանախագահ Իգոր Խովաևին։ Զրուցակիցները կրկին մտքեր են փոխանակել Հայաստանի ու Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին զարգացումների վերաբերյալ։ Եվրոպական խորհրդարանի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը պատրաստել է Հայաստանի հետ Եվրամիության հարաբերությունները վերանայող նոր զեկույց, որում կոչ է արվում Ադրբեջանին դուրս բերել զորքերը Հայաստանի տարածքից։ 2022 թվականին ԵԱԿ-ն աճ է գրանցվել Հայաստանի արտաքին առևտրաշրջանառության մեջ մոտ 70%, աճել է նաև ներդրումների ծավալը։ Էկոնոմիկայի նախարարը ներկայացրել է երկրում արդյունաբերության զարգացման ուղղված քայլերը։ Կառավարության ծրագրով 50 առողջապահական հաստատություն կկառուցվի և կվերանորոգվի։ Քաղաքացիները հնարավորություն կունենան որակյալ բուժօգնություն ստանալ։ Վերջին տվյալների համաձայն Թուրքիայում զոհերի թիվը հասել է 18.991-ի, վիրավորներին 75.523-ի, իսկ Սիրիայում զոհերի թիվը 3.162-ը, վիրավորներին 4.000, որոնող ապրկարարական աշխատանքները շարունակվում են։